Արցախում կորոնավիրուսի տարածման կանխարգելման հիմնական նպատակային ուղղություններով իրականացվող աշխատանքների շրջանակները վերջին օրերին ընդլայնվել են։ Այս օրերին դրանք տարվում են 4 ուղղություններով։ Մարդկանց մուտքը հանրապետություն ժամանակավորապես սահմանափակվել է, ըստ պետնախարարի, աշխատում են նաև ռիսկային գոտիների հետ շփումը նվազեցնելու ուղղությամբ։ Վարակ չկա, բայց եւ ապահովագրված չենք, նշել է Գրիգորի Մարտիրոսյանը։ Աշխատանքներ են տարվել նաև հնարավոր տնտեսական վնասներ կրած մեր տնտեսվարող սուբյեկտների հնարավոր պետական աջակցության մեխանիզմների և գործիքակազմի վերաբերյալ։ Համավարակի դեմ պայքարի համար ֆինանսների նախարարության կողմից բացվել է հաշվի համար հանգանակությունների նպատակով։ Պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանի խոսքով նոր կորոնավիրուսի կասկածանքով 7 ծառայողներից փորձանմուշ են վերցրել, պատասխանը բացասական է։ Ռիսկի խմբում ընդգրկված 150 ծառայողներ եւ բանվոր ծառայողներ ժամանակավոր ազատվել են ծառայությունից։ Հսկողության տակ գտնվող զինծառայողների նկատմամբ սահմանված է բուժ ծառայության մշտական հսկողություն։ Վարակի դեմ պայքարում առողջապահության նախարարության որևէ հայտ չի անտեսվել, կառավարության կողմից վստահեցնում է նախարար Արայիկ Բաղարյանը։ Մարտի 27-ի դրությամբ թեստավորվել է 29 քաղաքացի, պատասխանը բացասական է։ Հնարավորինս սահմանափակել ենք ստացիոնարում բուժող հիվանդներին այցելությունները եւ ամբուլատոր դիմելությունները եւ սահմանափակել ենք հնարավորինս պլանային բոլոր վիրահատությունները։ Այժմ զեկուցեմ, որ այդ սահմանափակումները ավելի ենք խստացրել, որպեսզի ոչ մի այցելություն չլինի ստացիոնար հիվանդանոցներում։ Համապետական ընտրությունների ընթարաշ կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախապատրաստական աշխատանքները իրականացնում, Արցախում գործելու է 281 ընտրատեղամաս։ Ավելի խստացված ռեժիմում կգործի քվեարկության կարգը, Հայաստանի Հանրապետության տարածքում գործող արտակարգ դրության ռեժիմին համահունչ։ Այսինքն 20 հոկուց ավելի տեղամասում չգտնվելու պայմանը կարվի, պատասխանատուի կողմից, ներկայացության պատասխանատուի կողմից այս հարցը քննարկված է եւ լուծում կտրվի տեղում։ Նախագահ Բակո Սահակյանը կոնկրետ հանձնարարականներ է տվել համապետական ընտրությունները պատշաճ մակարդակով անցկացնելու, հատկապես բոլոր ընտրական տեղամասերում, վարչական շենքերում ու ԿՀ ՄԱՄԼՕ կենտրոնի շենքում սանիտարահիգիենիկ համալիրի միջոցառումների իրականացման, ընտրողների եւ ընտրությունների ներգրավող անձանց ախտահանիշ նյութերով, անհատական դիմակներով, ձեռնոցներով, գրիչներով ապահովելու ուղղությամբ։ Հատկապես այս ստեղծված իրավիճակում հոգատարությունը եւ բարությունը պիտի լինի մեր հիմնական միջոցներից մեկը։ Եվ այդ առումով մենք բոլորս պարտավոր ենք օրինակելի լինել եւ ընդօրինակելի դառնալ մյուսների համար։ Չափազանց կարեւորում եմ մեր աշխատանքների կատարման այդ ամբողջ շրջանում հանդես գալ առաջին հերթին բարությամբ եւ հոգատարությամբ։ Նախագահ Բակո Սահակյանը վստահեցրել է, կարվի հնարավորը կանխարգելելու վարակի տարածման պայմանավորված բացասական հետևանքները, կարևորագույն շրջանը ևս պատվով խախտարելու համար։ Սամվել Բալայան, Էպիկենտրոն։